Պայմանագրային գումարտակի զինծառայողների առօրյայում եւ մարտական պատրաստության գործընթացում հենակետ անակնկալ հարձակում ուսումնական տագնապի ազդարարումը դիրքային ծառայության առանցքային դրվագներից է։ Հենակետի անձնակազմը անմիջապես շրջանաձև պաշտպանության է անցնում։ Պետական սահմանի պաշտպաններից յուրաքանչյուրը իր տեղը գիտի, գիտի նաև իր մարտական խնդիրների շրջանակը։ Մարտական բառն այս պարագայում միանգամայն տեղին է, քանի որ հակառակորդի հետ անմիջական շփման գծում ցանկացած պահի կարող են միջադեպեր ու պատահարներ տեղի ունենալ։ Հենակետերից քիչ հեռու մայրուղին է, հայերի կողմից հրադադարի ռեժիմի խախտման մասին շարունակ հոխորտացող ադրբեջանցիները առիթը բաց չեն թողնում կրակ արձակել քաղաքացիական մեքենաների ուղությամբ։ Նմանաբնույթ մի դեպք էր արձանագրվել զինուժի նկարանող խմբի դիրքերում գտնվելուց 2 օր առաջ։ Այո, հենակետերում լարվածությունը առկա է, և ադրբեջանցիներին սաստելու համար հարկ է մշտապես համարժեք հուժկու հակահարված տալ նրանց բոլոր սադրանքներին, չմոռանալով թշնամու գործելակերպի հիմնական հատկանիշները և ուշի ուշով հետևելով դիմացի բարձունքներում արձանագրվող յուրաքանչյուր շարժին։ Բաժանարար գիծն անցնում է թեժ մարտական գործողությունների վայրերով։ 90-ական թվականների սկզբին ադրբեջանցիներին չհաջողվեց ներխուժել մեր հանրապետության համար կենսական նշանակություն ունեցող տարածքի խորքը։ Թշնամին հետ շպրտվեց, պարտվեց, հիմա էլ փոխել է մարտավարությունը, փորձելով հարմարավետ թաքստոցներից առավելագույն վնաս պատճառել հայկական կողմին։ Մեր զինված ուժերն էլ իրենց հերթին ոչ պատերազմ, ոչ էլ խաղաղություն իրավիճակի պայմաններում շարունակ պատրաստվում են և բարձրացնում մարտունակությունը։ Այս գործում անշուշտ կարևոր նշանակություն ունեն հոկտեմբերի 1-ին մեկնարկած ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարությունները պահեստազորի ուժերի ներգրավմամբ։ Երրորդ բանակային զորամիավորման մոտորաձգային գնդերից մեկը, որի անձնակազմը շուրջօրյա մարտական հերթապահություն է իրականացնում, հոկտեմբերի 2-ին խաղարկեց նաև զորավարությունների դրվագներից մեկը, կատարելով շարունակ փոփոխվող անակնկալ հրամանները։ D-30 հրանոթների ստորաբաժանման մարտկոցներից մեկը հրամանը ստանալուն պես դուրս եկավ զորամասի մշտական տեղակայման վայրից և շարժվեց պահեստային կրակային դիրքերի ուղղությամբ։ Հրետանավորները, ինչպես նաև զորամասի մյուս ստորաբաժանումները, պատրաստվում էին տագնապ հրամանին ու դրան հաջորդող գործողություններին։ Զորամասի մարտունակության աստիճանը պետք է համապատասխանի զինված ուժերի հրամկազմի կողմից առաջադրվող բոլոր խնդիրներին։ Հրետանավորների պարագայում դա նշանակում է, որ այս կարևորագույն զորատեսակը պետք է ունակ լինի արագ կողմնորոշվել ամենաբարդ իրավիճակներում և ոչնչացնել հակառակորդի կենդանի ուժը ու տեխնիկան թե պահեստային, թե հիմնական կրակային դիրքերից։ Մեկնարկած զորավարությունները ավարտին մոտեցող ուսումնական տարվա կարևորագույն բանակային միջոցառումներից են և գնդապետ Վահագն Ասատրյանի հրամանատարությամբ գործող զորամասի 2012 թվականին կատարած աշխատանքի ամփոփիչ գնահատականը մեծապես պայմանավորված կլինի զորավարությունների արդյունավետ ընթացքով։